Բարև ձեզ Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Նախագահ Արմեն Սարգսյանը չի ստորագրել վիրավորանքի եւ զրպարտության համար նախատեսված դրամական փոխհատուցումների չափը եռապատկող ազգային ժողովի ընդունած օրենքը եւ դիմել է սահմանադրական դատարան։ Սահմանադրության նորենքի համապատասխանությունը որոշելու հարցով տեղեկացրեցին նախագահականից։ Հաղորդագրության համաձայն նախագահը որոշումը կայացրել է դիտարկելով նաև միջազգային իրավապաշտպան կառույցների եւ հայաստանյան լրագրողական կազմակերպությունների արտահայտած մտահոգությունները։ Մի կողմից նախատեսվող փոփոխությունները ոլորտում որևէ համակարգային խնդիր չի լուծում, մյուս կողմից առաջարկվող կարգավորումները կարող են էական վնաս հասցնել խոսքի ազատությանը, սահմանափակել լրագրողի ու լրատվամիջոցի օբյեկտիվ քննադատելու իրադարձություններն ու երևույթները, այդ թվում պաշտոնյաների քաղաքական գործիչների գործունեությունն անկաշկանդ լուսաբանելու հնարավորությունը, նշված է հաղորդագրությունում։ Երբ իշխանական իմ քայլի ձայներով նույն խմբակցության պատգամավոր Ալեն Սիմոնյանի հեղինակած նախագիծն ընդունվեց, Freedom House-ը Հայաստանին կոչ արեց չեղարկել զրպարտության եւ վիրավորանքի համար փոխհատուցման չափը բարձրացնող օրենքը։ Կառավարության ծրագրի 2020 թվականի կատարողականի 3-ա քննարկումը ներքաղաքական բուրըն բանավեճի վերածվեց։ Վարչապետ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից անդրադարձավ պատերազմում պարտությունից հետո իր հասցեին նախկին նախագահների քննադատությանը, պատասխանը չուշացավ։ Քաղաքական մեկնաբանները այս ամենը համարում են ընտրություններից առաջ մաքրվելու փորձ։ Ղարաբաղյան հարցի պատերազմում կրած պարտության շուրջ իշխանությունների եւ նախկին նախագահների միմյանց հասցեին հնչող քննադատություններն ըստ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի մաքրվելու մեղադրանքները հերքելու պատասխանատվությունից հնարավորին չափով խուսափելու գործընթացի մաս են կազմում։ Այժմ այն նախընտրական դրամաբանությամբ նոր շունչ է ստանում։ Քանի որ նախկին 3 նախագահները եւ բնականաբար նաեւ գործող վարչապետը մասնակցելու են այդ արտահայտ գործընթացին, այսպես թե այնպես, մեկը միջական դերակատարությամբ, մյուսները եթե չեն մասնակցելու, ապա բավական ակտիվ դեր ունենալու են այն համատեքստում։ Հիմա այդ պրոցեսը նոր շունչ է ստանում։ Երեք խորհրդարանում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, 44-օրյա պատերազմում կռիվ են տվել ընդդեմ 20-ամյա դավաճանության եւ կապիտուլյացիայի։ Վարչապետը նաեւ բացահայտեց, որ 2018-ին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն իրեն ասել է. «Կողերն արդեն պիտի տաս»։ Վարչապետի հայտարարություններին հաջորդեցին ուղիղ կամ անուղակի արձագանքներ նախկին 3 նախագահների գրասենյակներից, գրեթե նույնա տիպ արտահայտություններով։ Սերժ Սարգսյանի գրասենյակը հայտարարեց, ակնհայտ է, որ նրան նույն թեմաներով, նույն հարցերի շրջանակում պատասխանելն անիմաստ է, քանզի նրա ցինիկստերն ու կեղծիկները բացահայտող բազմաթիվ փաստեր, այդ թվում դիվանագիտական, ռազմական, քաղաքական ոլորտներում վաղուց հանրության սեփականությունն են եւ հեշտությամբ հասանելի են համացանցում։ Փաշինյանի ելույթները երբևէ աչքի չեն ընկել դրամաբանվածությամբ, իրականության հետ աղերսով, սթափությամբ, որպես կանոն հիստերիկ ցինիզմով ու կեղծիքով լեցուն ելույթներ են։ Սա էլ արդեն Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի հայտարարությունն է։ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսնակն էլ հիշեցրեց առաջին նախագահի ամիսներ առաջ տված գնահատականը։ Նախագահ Տեր-Պետրոսյանը անիմաստ է համարում անդրադառնալ ազգագործան պատուհասի հոգեկան թվայտանքներին։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն ասում է, Հայաստանն Արցախյան առաջին պատերազմից հետո ավելի շատ սպառել է հաղթանակը, քան կապիտալիզացրել պետական որակներում։ Մեծ հաշվով են ինչ կատարվեց Հայաստանի հետ, դա ոչ թե մենք նախագահի կամ թերապես ոչ թե նախագահի կամ վարչապետի խնդիր է խոշոր հաշվով, այլ ընդհանրապես Հայաստանի հետ անկախական շրջանի եւ հատկապես առաջին հաղթանակից հետո ընկած այդ շրջանի մեղմ ասած անարդյունավետ կառավարման հետևանք։ Եվ ակնհայտ է, որ այդ հարցում բոլորը ունեն դերակատարում եւ հասարակությունը այս իմաստով իր գնահատականը մեծ հաշվով տվել է նախկին կառավարող համակարգի հանդեպ իր վերաբերմունքով։ Եվ ներկայիս իշխանության հանդեպ իր վերաբերմունքը կձևակերպի արտահայտության այս գործընթացը։ Բադալյանի գնահատման փոխադարձ մեղադրանքների գործընթացը ունի հանրային եւ պետական արդյունավետություն։ Անցյալում մարված սխալները հասկանալու համար բովանդակային բանավեճ է պետք։ Հասարակության խնդիրը հետեւյալն է՝ հասկանալ, թե որտեղ են եղել մեր բացթողումները երևույթների, համակարգային խնդիրների եւ առաջին հերթին բնականաբար Արցախի հարցում քաղաքականության գործընթացում։ Այսինքն մենք
կարիք ունենք անցյալը հասկանալու, բայց անցյալը հասկանալու ոչ թե որևէ մեկին մեղադրելու անցյալից, ներկայից կամ չգիտեմ ապագայից, այլ հասկանալու թե ինչն է անցյալում սխալը, որպեսզի մենք հասկանանք թե որն է լինելու ապագան ճիշտ կառուցելու ճանապարհը։ Բրնապետ պատերազմական հանցագործ միջազգային մամուլն ու իրավապաշտպանները այսպես արձագանքեցին Բաքվում Արցախյան պատերազմի բուրակի բացմանը։ Իսկ Բաքուն քննադատներին խորհուրդ տվեց սեփական խնդիրներով զբաղվել։ Արտաքին գերատեսչությունում որոշել են պատասխանել Հայաստանում Ֆրանսիայի դեսպանին։ Պաշտոնական Բաքուն Հայաստանում Ֆրանսիայի դեսպանին խորհուրդ է տալիս սեփական երկրի խնդիրներով զբաղվել։ Ադրբեջանի արտգործնախարարությունն արձագանքել է ֆրանսիացի դեսպան Ժոնաթան Լակոթի մեկնաբանությանը Բաքվում այսպես կոչված ռազմական ավարի պուրակի բացման վերաբերյալ։ Դեսպան Լակոթը մասնավորապես հայտարարել էր, թե պատերազմը չպետք է ներկայացում բեմադրելու առարկա դառնա։ Երևանում պատասխանելով լրագրողների հարցերին ֆրանսիացի դիվանագետն ընդգծել է, որ այժմ առաջնահերթությունը հակամարտության լուծում գտնելն է, գերիների վերադարձը երկխոսության վերսկսումը։ Ադրբեջանական նոր թանգարանի վերաբերյալ բազմաթիվ բացասական մեկնաբանություններից պաշտոնական Բաքվի ուշադրությունը գրավել է հատկապես Հայաստանում Ֆրանսիայի դեսպանինը։ Ինչ որ հարց մեկնաբանելուց առաջ լավ կլիներ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը նայեր իր երկրին և ուշադրություն դարձներ, թե ինչպես են հարցերը լուծվում այնտեղ, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Լեյլա Աբդուլաևան, հավելելով, որ միջնորդ հանդիսացող երկրի ներկայացուցիչը պետք է առավել պատասխանատու վերաբերի մեկնաբանություններին։ Հիշեցնենք, այս շաբաթ ադրբեջանական թանգարանների շարքը համալրվեց ևս մեկով, որի նմանօրինակն աշխարհում ընդամենը մի քանիսն են, որոնք էլ բացվել են Ադոլֆ Հիտլերի, Սադամ Հուսեյնի նախաձեռնությամբ։ Բաքվում բացված պատերազմի այդ թանգարանում բացի հայկական զինտեխնիկայի ցուցադրության են հանվել զոհված հայ զինծառայողների սաղավարտները, հագուստները, սպանված, վիրավոր, գերեվարված, կապկպված հայ զինվորների մանեկեններ։ Բացօթյա այդ թանգարանի հանդիսավոր բացման անձամբ է ներկայ եղել նախագահ Ալիևը և հրճվանքը չթաքցնելով լուսանկարվել այդ տեսարանների ֆոնին։ Համացանցում տարածված այդ լուսանկարները թերևս ոգևորությամբ են դիմավորել միայն ադրբեջանի քաղաքացիները, դրսում այդ տեսարաններն ընկալվել են որպես հայատյացության ցցուն օրինակ։ Բռնապետից մինչև պատերազմական հանցագործ են անվանում Ալիևին միջազգային մի շարք լրատվամիջոցներ, իրավապաշտպան կառույցներ, քաղաքական գործիչներ, դիվանագետներ, իրենց նախագահին քննադատող քաղաքացիները, սակայն հատուկ են։ Ադրբեջանական սոցիալական ցանցերում մեծ աղմուկ է բարձրացրել հայտնի պատմաբան Ալթայ Գյոյուշովի բացառիկ մեկնաբանությունը։ Երևի ցանկացել են ճշտամու գանգերից սար պատ կառուցել։ Այժմ սպասում եմ, թե երբեն այնտեղ տանելու դեսպաններին և դասախոսություն կարդալու Կովկասում խաղաղություն կառուցելու մասին, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատմաբանը, հարուցելով հայրենակիցների զայրույթը, ռազմական ավարի պուրակը արտաքին և ներքին ճշնամիների աչքը հանելու համար է, հաղթողներին չեն դատում, եթե որևէ մեկն իրեն վատ է զգում, թող խեղդվի կասպից ծովում, պատասխանել է ադրբեջանցի օգտատերերի մեկա, մեկ այլ օգտատեր էլ շարունակել է. Սրանք հանկարծ սկսել են սիրել հայկական սաղավարտները, ցուցադրում ենք դատարկ սաղավարտները լավ են քանում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, Եվրոպական խորհրդարանի պատգամավորները և Հայդատի Եվրոպայի գրասենյակը հորդորել են Եվրամիությանը ձեռնարկել կոնկրետ քայլեր հայ գերիներին ազատելու համար, տեղեկացրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Հայ գերիներին վերադարձնելու պահանջով այս պահին էլ բողոքի ակցիա է մեկնարկում Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի, առջև աշխարհի մի շարք քաղաքներում ևս պահանջը կբարձրաձայնվի և առաջիկա թողարկումներում մանրամասներ կներկայացնենք։ Այսօրվա ակցիայի վերաբերյալ շարունակեմ թողարկումը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ քննարկել է Ղարաբաղում Բաքվի վերահսկողության տակ անցած տարածքների վերականգնմանը, բելարուսական ընկերությունների մասնակցությանն առնչվող հարցեր, այդ թվում քաղաքաշինության ենթակառուցվածքների ստեղծման և գյուղատնտեսության զարգացման ոլորտներում։ Ընկերական երեք երկրների՝ թուրքական, իտալական և բրիտանական ընկերություններն արդեն աշխատում են Ղարաբաղը վերականգնելու նախագծերում, հուսով ենք, որ Բելարուսը կլինի չորրորդը, բանակցություններին հաջորդած մամուլի ասուլիսում հայտարարել է Ալիևը։
Լրատվամիջոցների փոխանցմամբ արդեն այսօր Միացյալ Նահանգները կհայտարարի Ռուսաստանի մի շարք պաշտոնյաների եւ կազմակերպությունների նկատմամբ պատժամիջոցների մասին։ Սպասվում է, որ մոտ 30 կազմակերպություններ կբախվեն Միացյալ Նահանգների պատժամիջոցներին, ընտրություններին միջամտելու կամ Միացյալ Նահանգների կառավարության եւ կորպորատիվ համակարգչային ցանցեր ներխուժելու համար։ Պատժամիջոցների թիրախում կլինեն նաեւ շուրջ 1 տասնյակ անհատներ, ներառյալ հետախուզության աշխատակիցներ։ Ակնկալվում է, որ Միացյալ Նահանգներից կարտակցվեն նաեւ մինչեւ 10 ռուս պաշտոնյաներ եւ դիվանագետներ։ Reuters-ն ու Bloomberg-ը, սակայն, իրենց հրապարակում ներում կոնկրետ անուններ չեն նշում։ Վերադառնանք Հայաստան համաճարակային իրավիճակին, անդրադառնանք վերջին 1 օրում կորոնավիրուսից 23 մարդ է մահացել։ Դեպքերի թիվը աճել է 1014-ով COVID-19-ից, այս պահին Հայաստանում բուժվում է ավելի քան 16000-ը։ Սրանք էին ժամի լուրերը, կհանդիպենք 14:00-ին։